Հայկական հեռուստաէկրանից մի մեծ թոքշոու սկսում է իր աշխատանքը ATV-ի եթերում բարի երեկո միայն իրական կյանք ու միայն իրական պատմություններ յուրաքանչյուր աշխատանքով երեկո։ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի Լեփսուսի փողոցի մի սենյականոց բնակարանում է բնակվում 74-ամյա Անահիտ տատը իր երկու երեխաների և 5 տորների հետ։ Մի ոտնաչափ տարածք, ուր ապրում է 3 ընտանիք։ Դժբախտ ամուսնության հետևանքով դուստրը Նարինեն իր 3 երեխաների հետ մնացել է անօթևան։ Թորնիկը Աննան թերսնուցման հետևանքով տարապում է սակավարինությամբ։ Անահիտ տատի թվարկած հիվանդությունների ցանկում ընդգրկված են մարդկությանը հայտնի բոլոր տեսակի հիվանդությունները։ Աղքատությունն ու նեղությունը արդեն ընտանեկան անհաշտության պատճառ են դառնում։ Ես անկողին չունեմ ես քնելու։ Ամուսիներով են քնած, են կներ եկելի, տղաս կողքս է քնում, 8 տարեկան է, չեն կարող ան տեղավորվել։ Աղջկաս են տենց աթոռ են դնում, սարկում են տենց սեղաշոր, բուճուր, դարու փոսը առնում, երեխեն չի կարողանում քնի, ասենց ադյալներ են ծալում, ինչ անեն։ Հարոսին կամ թոշակ բերողին սպասելիս ամեն թակոց փրկություն է թվում, և այսպես ամեն մայրամուտից մինչ լուսաբաց։ Մի սենյակ, բազմաթիվ հոգսեր, կիսաբաց լուսամուտներից ներս։Կիսաբաց լուսամուտների այսօրվա գլխավոր հերոսի աթոռը մեզ մոտ պատրաստված է տիկին Անահիտի համար, խնդրեմ հրավիրենք Անահիտ տատին։ Ո՞նց ես տատ։ Ո՞նց ես տատ ջան։ Շատ բաթ եմ, բալես։ Ինչ է եղել։ Մի քանի ծանր հիվանդությունները վրաս լինելով, ես ապրում եմ բնակարանային շատ ծանր պայմաններում։ Խոսքը այս փոքրիկ տարածքի մասին է, որ ընդամենը 18 քառակուսի է։ Այո։ Քանի շունչ եք։ Սկզբից եղել ենք 13 շունչ, ես եմ, երկու տղայաս ընտանիքը, մեկ էլ աղջկաս ընտանիքը, այս բնակարանը ինձ տվելա քաղցովետը, որպես որ փանապաստան երեխայի, իմ հայրս գնացելա պատերազմ չի վերադարձել, մեր օջախը հանգելա, մայրիկս ու երեխաները մահացել են, մենակ ես եմ մնացել, ես դիմել եմ պետությանը, մարդիկ ինձ ասել են, պետությունը էլ միսենյակ տվել է ինձ, շուտ են հերթագրել, որ տային անթատ ձգձգում են, դե անտեր որվ երեխայի, ով էր տերս, 65 թվին են միայն տվել բնակարան ինձի։ Տատ ամուսինը տուր է։ Ամուսինս եղելա Ցախի Մեդան 95 համար Ներսեսյան Արտրուն, Ներսեսյան Կարապետի որդին, ուժեղ Ալկաշ էր, ես որվ երեխայի խապեց ինձ տարավ, թե տանեմ մեր ընտանիքի հետ ծանոթացնեն, խապեցը տենց էլ չթողին դուս գայի։ Ուր են տարը, այսկն հարս ուր գնացիք, հա, ուր գնացիք հարս։ Ցախի Մեդան 95 համար։ Այնտեղից հետո հեռացել եք, որքան ասում։ Այնտեղից իրանք դուրս հանեցին։ Ձեզ են դուրս հանել։ Այո, աղջիկ երեխա ունեի ձեռքս, Բալուլը տվին ձեռքս, հունվարին բրցեցին դուրս։ Ով։ Ամուսինս կեսար բոլորը, ինչ էլ ունեի, չունեի, խլեցին ձեռիցս, այս պետության դակումենտը, որ տվել է ես տուն պտի ստանայի, դա էլ վերցրին, իմ օրյոր ժամանակվան նկարները, ամեն ինչը վերցրին ձեռքիցս, ու մատղաշ Բալուլը տվին ձեռս, ինձ դուրս բրցեցին, նորից ես դիմեցի պետությանը կար, չնայած դակում կար ձեռս, բայց գործերում կար գրված, այդ ժամանակ ինձ ես մի սենյակը հատկացրին։ Տատ, երեխայով աղջիկ, հունվար ամսին բարուրով դուրսն էիք, բա տղաները հետո, երբ լույս աշխարհ եկան։ Տղաները, նրանից հետո ինքը տամփեսա էր գնում, սիրուն տղա էր, գիտեին լավ տղա է, ամուսնանում էին հետը, որ իմանում էին Ալկաշա, Ալկաշություն էր անում, դուրս էին անում, ես էլ որ պանտեր երեխայի, զորով գալի տեղս գտնում էր, գալի մտնում էր մոտս, չեի համաձայնում ծեցում էր ինձ, ասում էր դու ուրեմն լավ բարկ չունես, ուրիշներ ունես, որ ինչ չես ընդունում,
Այդպես ես էլ անճար մարդ անտեր, երեխեքը բաց տկում, թաղում էր, ջանիս նորից գնում, նորից գալիս, այդպես։ Իսկ երբ որ ես իրանց տանն էի ապրում, այդ ժամանակ գրանցումը խիստ էր, թաղային լիազորը ստիպեց գրանցեցին, բայց զարս չնգավետս, ես կոչվեցի միայնակ մայր, մարդիկ ինձ հարևանները տնային լիազորը մի հատ անգին տոտանն էինք, շատ խղճոքին էր, ասեց դիմի դատարան, դատարան դիմեցի, երբ որ ես զարս չունեի ժամանակ, ինձ համարեցին միայնակ մայր, հարևանները ասին մեղկա, անտերա, բորֆա, դատավոր, իրան օգնի, ասեց ես էլ եմ խղճում, բայց որ մի հատ թղթի կտոր ունենար, կտայի ամեն ինչ, բնական կտայի ամեն ինչ, ասին ինչ թղթի կտոր, բա զաքսի վկայական, զաքսի էլ չէր ունենում մետս։ Թուղթ չունեիք, փաստաթուղթ ոչ մի չկար, բայց միևնույն ժամանակ գրանցված է իրանց տանը, այդ Ալկաշը անընդհատ գալիս էր ծոծոտ, այո, այսինչ, այդ մինչև որ… Ու ինչքան ժամանակ էր այդ ամենը շարունակվում, քանի տարի էր այդ Ալկաշը… Ես չեմ կարող, բալես ես դաժան կյանքից ոչ մի բան չեմ հիշում, ամիս ամսացի բաներ չեմ հիշում, մենա գիտեմ, որ այդ տենց ա եղել, մինչև որ ինքը վերջի անգամ արզնի տամփեսա գնաց, այնտեղ էլ խմեց մեռավ, այն մեծ տղես արդեն մեծացել էր, տրակտորիստ, տրակտոր էր քշում ու շոֆերական սովորում էր, ինքը գնաց թաղեց, ինքը գնաց արզնի թաղեց, փաստորեն երեխաները շփվում են հոր հետ, շփվել են, հա, մեկը մեծը, իսկ ին փոքրերը չէին շփվում, ատում էին իրան, հա, որ այդպես տանջել էր ինձ, հետո տղե զանգեց, ասեց մա մարի իմ խաթում մի ատարաղ, մի փունչ տա այդ վեկալարի հորս թաղման, ես էլ ասեցի բալես քո խաթրը ենքան ա, որ ես իմ ջահել ճանքը դրել եմ, քեզ մեծացրել եմ, ձեզ մեծացրել եմ, մեն մենակ աշխատել եմ, մի տեղը չի երիք, երկու տեղ եմ աշխատել, ինչքան հասցրել եմ, երբ որ ասի փողը պան էլի չի երիք է, գնացել եմ արյուն եմ անձնել, պատվավոր դոնոր կոչում ունեմ, մեդալներ են տվել, ենա տունա դակումենները, ասեցի դրա որ լաբանը, իշեն որ գամ իրաթաղման, ասեց վայ մամ ճան, ճիշտա, ճիշտա, տենց բալես։ Դա ճան, տես, հա, դժվարությունները անցար, չգիտեմ, հիշողություններ ունես բնականաբար ամուսնուց, հիմա լուսահոգի է այն ու ամենայնիվ, ենքան ինչքան պատմեցիր իրա մասին, ինձ թվում է հերիք ա, չարժի հիշատակը ուղակի, արի հասկանանք երբ որ թվականն էր, որ տեղափոխվեցիք ես 18 քառակուսին։ 65 թվին, ասեցի բալես, 65 թվին են տվել բնակարանը։ Քանի տարեկան էին երեխաներն արդեն։ Մեծս արդեն քանի տարեկան էր, չեմ էլ հիշում, չեմ հիշում, բալս, մեծն, հա, աղջիկը այնպես որ քուչեքը մնացի, աղջիկը մահացավ, այն աղջիկը ու բարուրով, որ բարուրը պաջեզդում, կիսասար շենքերում լուսացրի, կերակրեցի, էլի որ հիշում եմ, բայ չեմ հիշում, չեմ ուզում հիշել։ Դա արի մի հուզվի, ցավը տանեմ, որովհետև քո տարիքում հաստատ պետք չի առողջությունը հիմա, ցավը տանեմ, երկու օմանի զոգ ունեմ, որ ազդել ա սրտիս վրա, երկու ոտս տրոմբայերից չեն, մենք էլ ջարդացակո տրված, այս փետը բիշներն են տվել, ձեռս 6 ամիս գիպսի մեջ ա մնաց է, երեխեքս լավ են խնամ, մեկը պելա էս հասակից, ապրեն իրանք, այո, շատ ապրեն, մեռնեմ իրանց, հիմա բալես այդ երեխաներին մնաց վրեց, ոչ մի կոպեկով չոգնեց, հլը որ ես որդև որ աշխատում էի, գալիս էր ծեցում ձերց փողը, դերցում տանում խմում է, տանում իրա պարկերն է, այս եվի ամուսն է մնեց։ Լավ, ցավը տանեմ, ինձ կասես, երեխեքը մեծացան, մեկը տրակտորիստ էր արդեն, վարորդական էր սովորում, հա, ամեն մեկի համար ավտոբուս էր արդեն, ամեն մեկի համար ինչ էր կյանքը պատրաստել, որովհետև տես ոնց պտտվեցին, ուր ոնց գնաց, հիմա նույնիսկ աղջիկը ձեր տանն է երեխաների հետ արդեն, դատարանը բաժանվեց, իր ամուսին էլ չգրանցեց իրա տան վրա, որտեղ միտքը ծուր էր, իսկ աղջիկը ծնվել էր այդ տանը, գրանցված էր այդ, որ ինքը գալիս էր մեր տուն, փեսած, ասում էի սեփական տուն տեղ ունես, տարա, կին երեխ ու տար, գրանցի ապրեք, ինձ ասում էր տանամար ես աղջկա տվել։ Դատ, տես, դու ինքը տենց կյանքի ամուսնական համենայն դեպս գոնե, դաժան փորձես ունեցել, ոնց կարողացավ աղջիկը գնալ, ոնց որ ասում են, հա, էլի ոչխարի նախրի մեջ էշի ճակատը պատճել։ Ինչ անեմ, բալես,
ինչ անեմ, չգիտեմ, ստացվեց, սիրում էին իրար, սիրում էին։ Հետո ես զգացի, որ այն թորս էլ զգաց, որ ինքը լավ տղա չի, ասես տատի այդ կամոն լավ տղա չի, հորքուրի չաբարցի էին իրանք, ասես հորքուրի չտաս իրան, աղջիկս արդեն սիրարվել էր, սիրում էին իրար, ասես որ աղջիկս ասես որ չտակ իրան, ես կգնամ ինձ կվերացնեմ, էլ ես ինչ կարող էի անել։ Մի սենյակ բազմաթիվ հոգսեր, այսպես է վերնագրված կիսաբաց լուսամուտների այսօրվա թողարկում, ընդամենը մի փոքրիկ դատար, որից հետո մենք վերադառնում ենք։ Հեռու չգնաք։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուծման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV1 Talk Show, մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք, 093 կամ 096 49 33 17։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Տասնը 8 քառակուսի մետր տարածք եւ բազմանդամ ընտանիք, ինչպես են այստեղ քնում եւ ամենակարևորը ինչպես են արթնանում։ Շարունակում ենք բացահայտումները։ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի Լեփսուսի փողոցի մի սենյականոց բնակարանում է բնակվում 74-ամյա Անահիտ տատը իր երկու երեխաների եւ 5 տորների հետ։ Մի ոտնաչափ տարածք, ուր ապրում է 3 ընտանիք։ Դժբախտ ամուսնության հետևանքով դուստրը Նարինեն իր 3 երեխաների հետ մնացել է անօթևան։ Թորնիկը Աննան թերսնուցման հետևանքով տարապում է սակավարինությամբ։ Անահիտ տատի թվարկած հիվանդությունների ցանկում ընդգրկված են մարդկությանը հայտնի բոլոր տեսակի հիվանդությունները։ Աղքատությունն ու նեղությունը արդեն ընտանեկան անհաշտության պատճառ են դառնում։ Ես անկողի չունեմ ես քնելու, ամուսիներով են քնած, են կներ եկելի, տղաս կողքս է քնում, 8 տարեկան է, չեն կարող տեղավորվել, աղջկաս եմ տենց աթոռ եմ դնում, սարքում եմ տենց սեղաշոր, պուճուր, դարուփոս առնում, երեխեն չի կարողանում քնի, ասենց ադյալներ են ծալում, ինչ անեմ։ Հարոսին կամ թոշակ բերողին սպասելիս ամեն թակոց փրկություն է թվում, և այսպես ամեն մայրամուտից մինչ լուսաբաց։ Մի սենյակ, բազմաթիվ հոգսեր, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր հաջորդ հյուրը վախենում է դպրոցական արձակուրդներից, որովհետև չգիտի ինչպես կերակրել սեփական երեխաներին։ Դիմավորում ենք տիկին Անահիտի դստերը, տիկին Նարինեին։ Բարև ձեզ, տիկին Նարինե, արդեն հասկացանք, որ մոր բախտից այդքան էլ հեռու չի եղել նաև ձերը, չգիտեմ արդյոք ծեծ ու ջարդը եղել է և ալկոհոլի քանակությունը ձեր ընտանիքում էլ է որպես հիմք եղել բաժանության, թե ոչ, բայց այո, բայց այնուամենայնիվ որոշ չափով կրկնել եք մոր ճակատագիրը։ Դե սկզբնական շրջանում մենք իրար շատ ենք սիրել, սկզբից ինձ եկան ուզելու, ընտանիքներով համաձայնություն էին, հետո իրանց աղջիկը չհամաձայնվեց, հետո ընտանիքները իրար դեմ դուրս եկան, մենք արդեն իրար սիրում ենք, ինքներ կանգնեց, ասաց ընտանիքը չի որոշողում, մենք իրար ընտանիքի հետ ենք ապրելու, մենք միասին ենք ապրելու, եթե դու ինձ սիրում ես, պատրաստ ես իմ հետ ապրելու, պատրաստ եղի փախնելու։ Ու որքան ապրեցիք միասին։ Մինչև առաջնեկի սննդյան օրը, առաջնեկս աղջիկս Անիս սննդյանից հետո սկսվեց հիմնական խանգարող հանգամանքները ստեղծում էր եղբոր ընտանիքը, երբ որ բոլորը առաջնեկը աղտղա էին ունեցել, իսկ ինքը աղջիկ էր, միշտ իրան ասում են, տես դու աղջիկ ունեցայր, տղա էր, ինքը ոնց որ ասած անթատ հիասթափում էր, չգիտեմ ոնց որ անթատ պահ գտնեին, որ խանգար էին մեր ընտանիքը, չկայանար այդ ընտանիքը, չբարգավաճեր այդ ընտանիքը։ Ներեգություն, բայց ուր է այս դեպքում կանացի հնարամտությունը, կանացի ուղեղը և յուրաքանչյուր իրավիճակում լուծում փորձելու գտնելու տարբերակը։ Ես օրինակ երբեք չեմ կարողացել հասկանալ այն տղամարդկանց, որոնք
առաջնեք, որպես ընդունում են միայն տղայի ծնունդը։ Այդ դեպքում ձեր ամուսնու չեք հարցրել, հա, եթե ես իմ ընտանիքի առաջնեկը լինեի, տղա լինեի, իմ հետ էիր ամուսնանալու։ Այսինքն պիտի երկու սեռի ներկայացուցիչներ ծնվեն այս մոլորակում, որ հետո կարողանան ընտանիքներ կազմվեն։ Գիտեք ինչ, ամեն մարդ ես չի մտածում, նախ առաջ նաև մարդը պետք է մտածի, որ կինը ազատվում է ծանր, շատ ահավոր դաժանձևով, նախ առաջնեկը ցանկանա, որ առաջի երեխան բարի հաջող ծնվի, առողջ լինի, անվտանգ լինի մոր հետ, մնացածն էլ հետո կլինի, բայց ինքը միշտ այնպես չէր մտածում, իր համար կոպիտ ասած, ոնց որ ինքը այս աշխարհում որցի տեր էր ուզում լինել։ Հա, կոպիտ ասած ինձ։ Հետո լույս աշխարհ եկան տղաներ։ Տղաս ամբողջ հիվանդանոցը խմացրել էր, ուրախությունից չափ ու սահման չկար, դաժե հիվանդանոցում ասում են, երբ պիտի գնաս տուն, որ այս ամեն օր մաղարիչը վերջանա, օղի էր բերում, սաղին պատիվ էր տալի, թե տեսեք, տեսեք, տղա եմ ունեցել։ Զարմանալի է, հիվանդանոցում էլ դեմ էին, հա։ Հա, կարճ ժամանակ ընթացքում տղեն էլ հոգնեց, տղուց էլ հոգնեց, երբ որ ես իրան ասեցի, դու կռիվ էր չէ տալիս տղու երեխու, աղջիկա տաս ծնվածի մասին ասում էր, տես դու տղա չբերիր, աղջիկ բերիր, ասեց սաղն է պրոբլեմա, ոնց որ այդ իրա, չգիտեմ ինչ պրոբլեմները երեխեքին էր, արդեն իրա երեխեքը արդեն աչքին չէր գալիս։ Ու քանի երեխա կարողացաք այս համատեղ ամուսնությունից ունենալ։ Երեխեն ես չէի ցանկանում, բայց ասու կամոք ինքը ծնվավ։ Երրորդին ինչպես էր վերաբերում։ Երրորդին սաղը շատ էր սիրում, որտեղ տոչնի իրա նման էր ու իրա բնավորության էր, շատ էր սիրում, բայց հիմնական, եթե մի կողքից ընտանիք քանդող կա, բան կա, անթատ այդ ընտանիքը քանդվում է հիմքից։ Եթե ձեր տղամարդը այսօր ձեր կողքին չէ, ապա նա որպես հայր գոնե երեխաներին ինչ-որ մի բանով օգտակար լինում է։ Ոչ մի բանով, ոչինչով չի օգնում։ Գիտեք ով է, ուր է, ինչով է զբաղվում, կարծոք երկրորդ կամ արդեն չորրորդ ընտանիք։ Ես դիմել եմ դատարան երկրորդ անգամ, ինքը հիմա ռոզիսկի տակ է, իրասկի տեղը չգիտեն, ինքը… Ալիմենտի մասին ես կարծում եմ, որ եթե անիմաստ է նույնիսկ խոսել է։ Ալիմենտ նշանակեցին դատավորը, ինքը դատարանում առանց պատճառաբանելու, որ երբ ես տեսա, որ շարունակվում է, երեխաները շատանում են, ես չեմ, մարդ պիտի այդքան չբերի էլի, կարողանա պահի, բերելը չի հարցը, կարևորը, որ երեխուն դաստիրակի, երեխանը ամեն ինչ ունենա, որ նորմալ առողջ երեխա մեծանա, ինքն էլ զգա, որ ինքը երեխա է մեծանում, ոչ թե ասեք բերի քանակը շատացնի, երբ որ ես զգացի, որ արդեն ի վիճակի չեմ, պետք է անպայման բաժանվեմ, ես ասեցի իրան, եթե տունը ծախել եք, ինքը մենք եղբոր տուն էինք ապրում փոքր Վեդիում, եղբայրը այդ բնակարանը առել էր, փոխանակում էին արել, տան ինքը փոքր տղեն էր, ինքը սիրում էր ծառների հետ զբաղվել, մենք պտուղ երկու հողամետր, 2000 մետր հողատարածք ունեինք, ինքը սիրով էր մշակում, հենց այդ վերքն էր, տանում ծախում էր, շաբաթամիսներով չկար, երբ էր գալիս էր, ասում էր, տակ եմ տվել, ոչինչ չկա, հացի փող էլ չկա։ Այս դեպքում մայրիկի ճակատագրի այդ հատվածը կրկնեցիք, ձեզ էլ հանեցին տանից, թե դուք ինքներդ չէ, ես ծանր հիվանդացա, եկա Երևան, ինձ դաժե պարկացնում էին հիվանդանոց, որ երեխաներս փոքր էին, չկարողացա պարկեմ, ես տանը ստանում էի դեղորայքները, ինքը եկավ քաղաք մեր տուն, մենք տխուր դեմքով էր, բայց ոչինչ չասեց, բայց մինչև այդ արդեն ինքը գնացել էր տան հետ պայմանագիր կնքե, $5,000 արհելի տնտեսությունը, չհաշված 6,000 դաշտի հողը ու 2,000 դեմի այգի ու տունը, $5,000 ծախել էր առանց ինձ որևէ բան ասելու, ու երկու հատ կոնֆետ այսքան տարվա մեջ, երկու հատ նարինջ վերցրե եկել էր, տեսա ես, որ իրան ասեցի… Կոնֆետները գոնե մոսկովյան էին։ Ոչ, նույնիսկ դա չէր փաստորեն։ Ես շատ գունատ էի, շատ վատ էր վիճակս, դաշ ինձ օպերացիա էին նշանակել, ես հրաժարվեցի, ասի կարող ամեռնեմ, երեխեքս մնան անտուն։ Եվ այսպես հիվանդություն դառը ճակատագիր ու որպես տանիկ ու չորս պատ վերադառնում եք այդ 18 քառակուսի մեջ։ Հետո ինքը ասեց, ես իրան հարցրեցի, ասի գումարը քեզ որտեղից, որ ես բան ես առել, դու ասում էիր գումար չունեմ, չեմ աշխատում, բայց ինձ ոչինչ չասեց, եղբորս հետ
առանցին կանչեց դուրս, ասեց արի գնանք խոսալու բան կա։ Գնացել էին եղբորս հետ Վեդի ու ասել էր, որ տունը վաճառել եմ։ Դե այդ հայաթի մեջ երկու հատ տուն էր, մեկ այդ եղբայր ընտանիքներ մեր հետ ապրում, մի տունն էլ մենք էինք ապրում, բայց ընդհանուր այդ լրիվ տունը իր աղբեր մեծ եղբայրը փոխանցել էր, քանի անգամ ինքը որոշել էր գար, որ այդ գրանցման հարցերը լուծեր, ինքը գրանցումից դուրս գար, իր ասում էր քո ընտանիքը, երեխաները, կնոջդ գրանցեմ այդ տան վրեն, դու էլ քյավառից դուրս արի գրանցումից, արի ստեղ գրանցվի, ես էլ դե իմ ընտանիքի հետ գրանցվեմ, ապրենք, ամեն մեկս մեր տան մեջ։ Բնակարան տվել էին, մեքենա առել էին, ամեն հարմարությունը ուներ, լավ կյանքի, պիտի մինակ աշխատեր, ճիշտ կյանքը դրսևորեր ընտանիքը, բոլորներ նեղություն լինում ա բոլորի ընտանիքում, բայց ինքը չէր հասկանում այդքան բանը։ Եվ այսպես վերադարձը հայրական էսպես մայրական էս դեպքում, հա, օջախ, պետական էս դեպքում։ Ես երեխաներիս հետ մնացի փողոցը։ Հիմա ինչ պայմաններ են էս, 18 քառակուսիում քանի շունչ եք այսօր։ 9 հոգով ապրում ենք մեկ սեյականոց բնակարանում։ Ասա տատը, վրան գրանցված ա, բայց ինքը երկրից բացակայում ա, իրա պատճառով չեմ էլ կարող սեփականալ շնորհին։ Չեք շփվում, կապ չկա տղայի հետ։ Չէ։ Բա ուր է։ Ռուսաստանում ա, Ուկրաինա։ Այլ երկրներ ա, գնաց ընտանիքով։ Ռուսաստան թե Ուկրաինա։ Ընտանիքը եկա։ Սկզբից ասեց Ուկրաինայում ա գնացել, հետո տեղեկություն չունեինք արդեն։ Լավ։ Չնայած դրանք հարևաններ են, բայց նույն պետությունը չի իհարկե։ Տատ, դու ասում ես, որ վախով սարսափով ես նայում քո քնելու տեղին, դրան դու կուշետկա ես ասում, հա, թախտդ։ Թախտա։ Հա։ Թախտ, թախտի վրա եմ կսկվում բալես։ Այս հիվանդալից երկրորդ խմբի աջբանդամ են։ Երեխաները բոլորը գիտեն միասին են քնում։ Իմ երեխաները, ես քնում ենք մեկ մահճակալի վրա։ Էդ ինչպես։ Դե մահճակալը այս դիրքով ա, մենք քնում ենք այս դիրքով։ Ահա, այսինքն չեն քնում, տանջվում են։ Ահա։ Այնքան որ մի սենց պարկելու տեղ լինի։ Հա, կուչ եկած։ Չէ։ Ահա որ վիճակ, մեծ աղջիկս էր Բոյովասկի, անգամ ոտերը դուրս ա գալի մահճակալից։ Ահա։ Եվ բացի ձեզանից նաև, այսինքն ուր որ գնացիք, եղբորը ընտանիքը լինի։ Եղբորը ընտանիքը, սենց բազմոց ա, աթոռ ենք դնում բազմոցի դեմը։ Դիֆտ ենք հարմարացնում, վրեն ադյալներ ա փռվում, ու եղբորս երեխեն տղան պարկում ա տեղ, կամ մեկնա քնում, կամ են մյուսնա քնում, իսկ մյուս երեխաներն էլ, մյուս երեխանը քնում ա եղբորս ծոցը, հարսիս ու եղբորս մոտ։ 4 դասանի երեխա, 5-րդ դասանի երեխա քնում են ջահելների ծոցը։ Եվ այսպես ես քիչ առաջ նշեցի, որ դուք նշում եք, որ սարսափում եք դպրոցական արձակուրդներից։ Կասեք հիմնական սարսափի պատճառը որն է։ Հիմնական սարսափի պատճառը այն է, որ ինչ ասեմ, դրան կարծակուրդ, որ գալիս է, չեն կարողանում էլի, անգամ սկի ասենք դուրս բարեկամ չունենք, որ գոնե այդ տան մթնոլորտից ամառը ահավոր է լինում, շոկ, մենք գազ չունենք տանը, բայց փոքրիկ գազեր ենք վառում, այդ գազից ու այդ վեշերից ահավոր շոկ ա լինում տանը, անգամ շնչելու օդ չի լինում, ասենք գոնե երեխաներին ուղարկեն գյուղ բարեկամի տուն, տենց հետները գնանք օդափոխվելու էլի, որ կարողանան իրանք մանավանդ փոքրիկ աղջկաս մոտ, ինքը շուտ հիվանդանում ա, շուտ օդափոխություն ա իրան շատ հարկավոր դրա պատճառով։ Երեխաները ձեր եղբոր ընտանիքի, հա, հարսը ուղարկում է այս դեպքում տատիկի, պապիկի, իրանք տատիկ, պապիկ ունեն Արտաշատ քաղաքում, իրանք էլի գնում են, էլի մեկ-մեկ հանգստանում են, իսկ մենք չունենք։ Ես հիմա ցավով պիտի նշեմ, եւ չգիտեմ, անկեղծ ասած սարսափած եմ ու փշաքաղված, երբ դրա մասին իմացա, դուք այնտեղ որտեղ սնունդ եք ստանում, այսօր այնտեղ չեք գնացել, որովհետեւ պիտի գայիք եթերի, եւ հաց որպես այդպիսին չեք կերել, չեք սնվել այսօր։ Չէ, ժամանակ չենք ունեցել, համար չենք ունեցել։ Մենք օգտվում ենք գթության խոհանոցից, Կարմիր Խաչը, որ եկավ, տները ստուգեց, իմ աղջկա թղթերը, որ տեսավ, վիճակը ծանր էր, ասեց, ես երեխաներին անպայման սնունդ է հարկավոր, մանավանդ, որ
Garnana, Meker Ashnana, Iramot, Shat Vats Gotsorotunan, Tulutunalinum, Iramot, Tas Ushatafutunalinum, Inka Shat Hutzvuma. Garnana, Meker Ashnana, Inka Ahabur Bijaka Vatam Mairaho. The Protum Gitem for Hatuk Tragic. The Protum Menakana Hatuk Nerakan, Kartutian Mecha Inka, Nergatsvats, Erehendach Samundastan, Yeror Jamitseto. Ինչ էլի ոչինչ էլի կարիքը հոգում է չի կարողանում սովորել հիշողության կորուստ ունի մեր այսօրվա հյուրի աղջիկը Հիսուս Քրիստոսին ասում է Հիսուս Քրիստոս խնդրում եմ ախրեն շատ սոված եմ մի կտոր հաց ուղարկել մի հատ էլ պերաշկի շարունակում ենք բացահայտումները գովազդից հետո հեռու չգնանք Ունեմ անհավանական պատմություններ։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա։ Եթե ունեք հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք ձեր զանգերին 093 կամ 096 49 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում։ Միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում։ Գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։Մի սենյակ բազմաթիվ հոգսեր կիսաբաց լուսամուտները շարունակում է իր ընթացքը ATV-ի եթերում անցանք առաջ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանի Լեփսուսի փողոցի մի սենյականոց բնակարանում է բնակվում 74-ամյա Անահիտ տատը իր երկու երեխաների եւ 5 տորների հետ Մի ոտնաչափ տարածք ուր ապրում է երեք ընտանիք դժբախտ ամուսնության հետևանքով դուստրը Նարինեն իր երեք երեխաների հետ մնացել է անօթևան Թորնիկը Աննան թերսնուցման հետևանքով տարապում է սակավարինությամբ Անահիտ տատի թվարկած հիվանդությունների ցանկում ընդգրկված են մարդկությանը հայտնի բոլոր տեսակի հիվանդությունները աղքատությունն ու նեղությունը արդեն ընտանեկան անհաշտության պատճառ են դառնում Ես անկողի չունեմ ես քնելու ամուսիներով են քնած են կներ եկելի տղաս կողքս է քնում 8 տարեկան է չեն կարողան տեղավորվել աղջկաս են տենց աթոր են դնում սարկում են տես սեղաշոր բուճուր դարու փոսալնում երեխան չի կարողանում քնի ասենց ադյալներ են ցալում ի՞նչ անեն հարոսին կամ թոշակ բերողին սпасելիս ամեն թակոց փրկություն է տվում եւ այսպես ամեն մայրամուտից մինչ լուսաբաց Մի սենյակ, բազմաթիվ հոգսեր, կիսաբաց լուսամուտներից ներս։ Եվ այսպես ձեր աղջիկը տիրոջից ուզում է մի կտոր հաց եւ չգիտեմ ինչի պերաշկի նաեւ։ Ասեմ, ես ասում դե այն ժամանակաշրջան եմ սովորել կոմունիստական կարգի ժամանակ, դե այն ժամանակ ասված չէին թողում, բայց մենք ամեն կիրակի գնացել ենք մոմենք վառը։ Ու իմ երեխային նվիրել էին մանկական աստվածաշունչ։ Ես իրանց ամեն երեկո կարդում էի ու իրանք շատ էին սիրում։ Հետո իրանք նեղվում էին, ես նեղվում եմ, ասում էի՝ «Տիրոջից խնդրեք, ամեն ինչ կհոգա ձեր մասին»։ Հենց այդ օրը ինքը իր պապան գնացել էր ու շապատներով չկար։ Դե ես երբեք ինձ թույլ չէի տալի հարևանի դուրս ծեցե, ասեի՝ «Գիտես ինչ, ինձ կարող ես ինչ-որ մի բանով օգնել»։ Աշխատում էի Ես իմ մարմնի հաշվին ապրեի, երեխաներն էլ գոյատևում էին այգու պտուղներով, քաղցրիկ պտուղներ էր, տանց ուտում էին, դրանով այնքան որ սովից չմեռնեին։ Փոքր աղջիկս հիշեց ասո այդ հավատքի այդ խոսքերը, այդ մանկական աստվածանշունչի մեջ ու ինքն իրան սկսել։ Հիսուս ջան, հաց եմ ուզում։ Ինքը պերաշկի շատ էր սիրում։ Ես շատ էի թխում, էլի, ինքը ուտում էր, ասեց. Հիսուս ջան, շատ շատ սուված եմ, հաց եմ ուզում։ Մի հատիկ էս ինձ պերաշկի եմ ուզում։ Ճիշտ է, սիրտը շատ նեղվում էր։ Բայց ասում են, երբեք երեխեք ջան, հավատք չկորցնեք, ու միշտ ես իրանց ասել եմ, հավատքով ապրեք, եթե հավատքը չունենաք ձեր կյանքում, դուք կկործանվեք։ Հավատքը երբեք ձեզ չի թողի կործանվեք։ Միշտ հավատքով լցեք, միշտ հավատքով, որ դուք ամեն ինչ կունենաք, ամեն ինչ կլինի։ Ամենակարևորը, որ դուք առողջ լինեք, մնացած բաները կյանքում կլինեն։ Միևնույն ժամանակ մենք այսօր ցանկություն ունենք նաև տեսնելու տաղավարում ու հերոստատի տողին ծանոթացնելու ձեր երեխաների հետ, բայց նրանք ամաչել են ուղակի գալիս էլ։ Այո, ամաչել են։ Գասեք ինձ, երեխաները հիմնականում ինչից էին խուսափում, որ
դասարանցիներն են այլ աչքով նայում, թե պատմությունները եղել, որ պիտի շարունակություն ունենա եթե։ Դասարանցիները այլ աչքով կնայեն, այդա։ Իրանք արդեն մեծացել են, մի քիչ տարաձայնությունները դպրոցում։ Հիմա նենց է դպրոցը, այն մեր ժամանակաշրջան չի, որ ասենք դպրոցում երեխան զգացում էր, որ նա դպրոցի երեխան, որ նա ուսուցչուհին։ Հիմա նենց ազատ հագուստ է, ասենք մեկը հեռախոս չբռնի, կամ մեկը մի քիչ այս ձևի հագնի, կամ այն ձևի հագնի, վայ, բան, արդեն խոսալու առարկայադառնում, վայ, դու չքավոր ես, դու չես կարա, դու չունես։ Իսկ նման խոսակցություններից իրանք մի կերպ նենց հանում են, որ տենց խոսակցություններ չլինի, ու պլյուս եթե որ իրանք գային, պիտի դպրոցում խոսալու առարկա լինեին, էլի, տես դուք չքավոր եք։ Նույն ղեկավարական կազմը, հա, տեղյակ չի, ինչ պայմաններում է ապրում այս երեք երեխաներից եւ յուրաքանչյուրը։ Չէ, ես միշտ չեմ գնացել, ասեն, խնդրվել, որ ես վիճակը ծանր ա, ես երբեք չեմ գնացել, լացե։ Ու իրանք երեխաները ինձ չեն թույլ տվել, մամ ջան, ասել են, փառք ասում ենք, յոլա կգնանք։ Պետք չի դու գնաս, խնդրվես, ասես պապա չունես, ոնց կլինի դպրոցում ասեն դու պապա չունես։ Ես միշտ հակցրել եմ, չեմ ուզեցել, որ իրանք իրանց անհաջող հայրը, տենց կոպիտ ասած, իրանց համար սև գիծ լինի իրանց կյանքում։ Իրանք միշտ նենց են ցույց տվել, որ ոչ մի բանի կարիք չեն զգացել, չունեն, թե կուզ ասենք տենց գումարի հարցեր ա եղել, ես աշխատել եմ, պարտք եմ արևերցրել եմ, դրել եմ, իրանք տարել են։ Իրանք ցույց են տվել, որ ոչ մի բանի կարիք չունեն, որտեղ իրանք ասել են, մենք մեզի լավ են գզգում, պարտադիր չի դու գնաս, լացես, խնդրես, քեզ ցույց տաս, որ դու չկաս, չունես, պետք չի, մամ ջան։ Որովհետև ես չեմ ուզում համենայն դեպս հավատալ, որ այսօրվա դեռահասերում, դե հա, հնարավորություն չունի կամ ցանկություն կամ էլ ի վիճակի ուղղակի չի կարեկցելու կողակցին, դիմացինին, դասարանցուն, հարևանին։ Ես համոզված եմ, որ երեխաներից եւ յուրաքանչյուրի իմանալու դեպքում պիտի փորձեր իր օգնություն ասել, որովհետև կիսաբաց լուսամուտների բարեկամների մեջ, որոնք ձեր նման ընտանիքներին են օգնում եթերից հետո, շատ ու շատ են դպրոցականները, շատ-շատ դպրոցները, տարբեր ուսումնական հաստատությունները, բոլորը արձագանքում են, ես չեմ հավատում, որ նման բան կարող է լինել այդ դպրոցում։ Ես կխնդրեմ մանկությունից Անիի պատմել, որովհետև գիտեմ ամենավառը նրա մոտ է տպավորված այդ դաժան մանկությունը, հա, եւ հատկապես մի պատմություն, որը կապված է ձեր հարևանուհու հետ եղել, որը ձեզ ապտակել է, կմանրամասնեք։ Երբ այնց հետ այդ օրն էր, որ ինքը երեխես Հիսուս ջան ասեց, հաց եմ ուզում, մի հատիկ էլ բերաշկի եմ ուզում, դե մենք տելևիզոր չունենք, հեռուստացույց չունենք տանը, գնում էինք հարևանի տունն էինք, սերիալներ էինք նայում, դե գյուղի կյանքում սերիալներն էր, էդրանով էինք զբաղվում, երեկոյաները, որ այդ օրը տանը հաց չկար, ես չգնացի։ Կարելի է, մաման պատազգում։ Վայ դա ջան, արի ինչ ա եղել, ծավ տանը։ Դուրս գանք։ Արի գնանք, ոչնչենք, արի ծավ։ Արի։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։Ինն այն է, մենք կանք առանք ձեր հարևանուհու պատմության վրա, ու մոտ դու գնում էիք սերիալներ նայելու, այդ ինչ ապտակի մասն էր խոսքը։ Մի շաբաթ անցավ, որ ես չէի գնում իրանց տուն հեռուստացույց նայելու, ինքը ուղղակի զարմացավ, շատ հետաքրքիր, այն չի գալ, ինչ ա պատահել, դե եկա պատուհանը ծեցեց, համ նարին են, արին ինչ ա պատահել, խիչ ես գալի, ես արդեն լավ չէի զգում, թուլացել էի, դե անդհատ մարմնիս հաշվին ապրելով 48 կիլո եմ եղել,
Հետո որ երեխեքի վիճակը տեսավ, ամեն մեկը թուլացած, ասեց, էլի ամուսինը տունը չի, չէ, էլի չի եկե, ասի, չէ, չի եկե, մաման ծեմ զանգե, որ գան օգնության հասնեն, մայրս հիվանդ էր, չկարացավ գար, ասեց, խիմի բերան, խի չես ինձ ասում, ես ինչա, հերիք չի, դու սոված ես մնում, էտ երեխեքին, ասի, չէ, սոված չենք, ամեն ինչ կերել ենք, ասեց, ցույց տուր, տնամի չես պատրաստել, դե ինչ ցույց տայ, ասեց, փողինձը ցույց տուր, փողինձը դատարկեր, ասեց, դատարկա, ասեցի, լվացել եմ արդեն, ասես, չէ սամանչում, հերիք չի, դու սոված ես, ես փոքրերին էլ հետդ ես սոված պահում, ինձ ուժեղ ապտակ տվեց, ջղայնացավ վրես, աղջիկաս վերցրեց, գնաց տարավ իրանց տուն, ընդեղ լավաշ էր, դրե պանիր էր, դրե թե անգամ իրա էփած ճաշը կիսել էր, կեսը իրանց էր թողել, կեսը բերել էր, աղջիկս այնքան ուրախացել էր, որ հաց էր տեսել, պատկերացրա, որ ինքը փոքր հալով ասի, «Վայ ջեմա, տուտ աստված քո արևը պոյ ուրախացել էր, որ այսօր կուշտ կլինի»։ Ես որ իրանց կերակրում էի, ես չէի ուտում այդ սեղանի վրի հացի փշրանքն էի։ Ուտում այնքան, որ հաջորդ օրվան իրանց համար պահեմ, մինչև մայրս գայր հասներ ինձ։ Այդ լրիվ ինքը փոք մեծ աղջիկս հիշում ա, դա ինքը ահագին երեխա էր, անան պուճուր էր։ Այդ ապտակը ինձ ասեց, հիմացի սրանց հետո, եթե մի բանից նեղված լինես, անպայման ինձ ասես, դու ստեղ հարազատ բարեկամ չունես, հաշվի ես քո մեծ քույրն եմ կամ մայրդ եմ։ Դա կողքից յուրաքանչյուր մարդով քո մասին մտածում ա, քո ընտանիքի մասին մտածում ա, հա, ինձ տարբեր ինֆորմացիաներ էին պատմում, մի բան, որ վրա շատ ազդեց, այդ որ որոշել ես կյանքին հրաժեշտ տալ, այդ ինչ ինքնասպանության բան ես ուզեցել անես, հա, հենց ա վտանը, ի՞նչ ա եղել։ Դե նա որ չի էլի ապրել, ես հենց երկրորդ խմբի աշխատավ եմ, հիվանդ, հինգատ անչափած դպրոցական երեխա կա, մեկը գոռում, մեկը ճգում, հետո երբ ուզում եմ քնեմ, չեմ թողնում, իրանք երեխա են, երեխուն ի՞նչ ասես, հա ասում ես խելոք մնա, չի հասկանում, դե ես ի՞նչ անեմ, էլ աստակ բարեկամ չունեմ, գնամ մոտները ապրեմ, ասի ավել լավա գնամ ինձ սկսեմ մոստից։ Ոայ ցավը տան։ Տատ, հիմա ո՞նց ես զգում, հիմա ո՞նց ես զգում։ Հիմա, հիմա ես կապրեմ, մեն ծենամ, որ թորներս ապավով են, նոր մեռն եմ, մել չեմ ուզիքցեմ, ու ես հաղորդում դիտողներին, ես խնդրում եմ, ով որ հնարավորություն ունի, օգնելի մեր դժբախտ ընտանիքին, են հինգը անչափահաս դպրոցական երեխեքին, մի անգյուն կամ աղջկաս կարողանան ստեղծեն, կամ տղուս։ Դա ցավը տանեմ, լաց մի եղի։ Նա ինչ անեմ, բալես, երկու մանի զով ունեմ, սաղած է լավրեց, հիվանդկին եմ, շաքար ունեմ։ Դա տես, էստեղ նստած են փորձագետներ, տարբեր կազմակերպություններից են, բնականաբար նաև հեռուստադիտողը հաստատ գիտեմ, որ արձագանքելու է քո խոսքերից, քո ընտանիքին, աղջկա թորների որդուտ ընտանիքին տեսնելով, ես կուզեմ ողջունել առաջին հերթին Հայձմեր պապ կազմակերպության ներկայացուցիչ նախագահին, տիկին Արմինեին Պետրոսյան։ Տիկին Արմինե, եւս մեկ դեպք, որը մենք միասին ենք քննում, եւս մեկ պատմություն, այն մյուսից զատ, որի դեպքում ենք արդեն միասին շատ կոնկրետ հաջողություններ ունենք եւ դրա մասին արդեն պատմել ենք, չնայած դրանք շարունակական են։ Այս ընտանիքում իրավիճակը նույնիսկ սարսափելի բառը գերադրական չի թվում, շատ փափուկ է թվում ասելու դեպքում։ Դուք ինքներդ եղել եք այնտեղ, դուք ինքներդ նկարահանումներ ունեցել եք, ի՞նչ կավելացնեք, ի՞նչ կպատմեք ավելին գուցե, ինչ խուսափում են կամ ամաչում են, որովհետև այսօր ցավոք մեր հյուրերը պատրաստ չեն այդ աստիճան բացահայտումների։ Առաջինը հրաճի, ուզում եմ շնորհակալություն հայտնել, արդեն կարծես թե ավանդույթ դարձող համագործակցություն է մեզ մոտ ձևավորվում։ Ի դեպ, այսօր հենց մենք ստուդիա եկանք, ես եւ մեր կազմակերպության կամավորներից մեկը Տիկին Կարինեն, Ալինայի հետ նորից այցելել էինք բժշկի, շնորհիվ այդ վիրահատությունների, որ Ալինան ժամանակին տարավ, կարծես թե առողջությունը վերականգնվում է, ջերմագին ողջույններ ձեզ,
մեծ սիրով, այսպես ժպիտով հիշում էր, թե ինչպես իրենց իր կարտոֆիլը ցանում էին։ Ամենակարևորը ծլարձակել է դա, բերք ունեն եւ շատ համեղ կարտոֆիլ է ստացվել։ Անդրադառնալով ընտանիքի պատմությանը, դարձյալ մեր համատեղ որոշումը փորձել միասին օգնել ընտանիքին։ Ըստ իս այն ինչ կարող է անել լրատվամիջոցը, մենք անում ենք, այսինքն ներկայացնել խնդիրը, ներկայացնել համակողմանիորեն, եւ շատ լավ է, որ ձեր հաղորդումը որդեգրել է մասնագետներ հրավիրելու ավանդույթը։ Այս պարագայում ես ուզում եմ ճիշտ ասած շեշտադրել երեխաների հարցի վրա, որովհետև այ ինչպես ինքներդ ասացիք, 18 քառակուսի մետր եւ 9 հոգի, յուրաքանչյուրի համար 2 քառակուսի մետր կենսագործունեության համար, ապրելու, քնելու, սովորելու հյուրեր իհարկե չեն ունենում, ինչպես են մեծանում այս ընտանիքում երեխաները։ Ի պատիվ ծնողների պիտի ասեմ, որ շատ պայծառ երեխաներ ունեն, բոլոր 5-ն էլ փայլուն երեխաներ են։ Նարինեի տղան իմ կարծիքով բացառիկ ունակությունների երեխա է, ֆուտբոլա չէ պարապում, օշտված բավականին, մի երազանք ունի, ուզում է խոհարար դառնալ, շատ սիրում է համեղ ճաշեր պատրաստել եւ եփել, աղջիկները նույնպես օշտված են բավականաչափ, դեմ չէ նաեւ դրանք ուտելուց, ինձ թվում։ Ես կարծում եմ, որ եթե մենք մասնագետների օգնությամբ կարողանանք ճիշտ գտնել երեխաներին կրթելու դասյարակելու ճանապարհը, սա շատ ճիշտ ներդրում կլինի, եւ գուցե նաեւ պատկանմարմինները փորձեն օգնել բնակարանի հարցով։ Կասեմ, որ World Vision կազմակերպությունը աշխատում է քանակ հերզեյթուն համայնքում, նույնիսկ երեխաները ընդգրկված են մեր ծրագրի շրջանակներում եւ մենք աշխատում ենք 127 դպրոցում։ Որքանով տեղեկացված եմ, իրենց հնարավորություն է առաջարկվել ընտրել մասնագիտական մասնագիտություն ընտրել, այնպես որ մենք այդ հարցում հաստատ ձեզ կաջակցենք, գիտեմ, որ երեխաների առողջության հետ կապված խնդիրներ են եղել, որտեղ եւս մեր աջակցությունը եղել է ընտանիքին։ Ցավոք չենք կարող խոսել անցյալ ժամանակով, որովհետեւ դրանք դեռ կան։ Ընտանիքը շարունակում է մնալ մեր ծրագրի շրջանակներում, այսինքն մենք պատրաստ ենք դեռ աշխատանք տանել իրենց հետ, ուղղակի շատ կարևորում եմ ընտանիքի նախաձեռնությունը եւս, որովհետեւ անկախ թե կազմակերպությունը ինչ պատրաստակամություն եւ ինչ աջակցություն կարող է ցույց տալ, կարևոր է թե ընտանիքը որքանով է ուզում առաջ գնալ եւ որքանով է պատրաստ։ Եթե մայրը օրինակ կցանկանա այլ աշխատանք փնտրել կամ փորձել սեփական ուժերով ինչ որ հարցեր լուծել, մենք եւս պատրաստ ենք, ուղղակի այստեղ վերջնական խոսքը էլ եմ ասում ձերն է, ինձ թվում է այստեղ եւս մասնակից կառույցները եւս իրենց աջակցության հնարավորությունները ձեզ կասեն, բայց որքանով աշխատանքային փորձը ցույց է տալիս, մինչեւ ընտանիքը կամ ծնողը պատրաստ չէ իր երեխաներին ինքը իր աջակցությունը ցույց տալու, լինեն տասնյակավոր կազմակերպություններ, անհատներ եւ բարերարներ, միևնույնն է, ոչ մի արդյունք չի տալու։ Առաջինը ձեր մտահոգությունը եւ ձեր պատրաստվածությունը դժվարությունների միջով անցնելու պետք է ձեզանից գա։ Տիկինյան, այսօր ունեք աշխատանք, եթե դա այդպես կարելի է ասել, ինչ եք աշխատում եւ օրական ձեր օրավարձը որքան է։ Օրական 500 դրամ։ Ահա, ինչ եք աշխատում։ Հավաքարար խանութում։ Գնում եմ օրը 2 անգամ, մաքրում եմ մեր զեյթուն տարածքում, ոտքով գնում եմ, ոտքով գալիս եմ, մեկ առավոտյան 9-ին եմ մաքրում, մեկն էլ երեկոյան 5-ին։ 500 դրամ օրվա համար։ Ամեն օր եք աշխատում։ Ամեն օր։ Ահա։ Ամեն օր։ Խոսացել են վարձը տա, 15,000 ամսական պետք է վարձատրեն։ 15,000 ընդամենը 15,000 դրամ։ Ես ողջունեմ եւս մեկ անկախ փորձագետի, ով մեզ հետ է, Մարգարիտա Տեր-Հովանիսյանը։ Բարի երեկո, Մարգարիտա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք ինչ կհավելեք, դուք ինչ կավելացնեք։ Խնդիրը, որ բարձրացնում է այսօր ձեր հաղորդումը, շատ արդիական է, քանի որ աշխատելով նման ընտանիքների հետ կարող եմ ասել, որ շատ
շատ-շատ են ընտանիքները, որոնք կացարանային մախնդիրներ ունեն։ Ես պարզապես կուզեմ ձեզ մի կոչ անել, մինչև անցնել դրան, թե մենք ինչով կարող ենք օգտակար լինել, միշտ պահեք ձեր լավատեսությունը։ Այն, որ դուք ասեցիք, որ միշտ երեխաներին սովորեցրել եք, որ հույսով ապրեն, դա շատ կարևոր բան է։ Երկրորդ բանը այն, որ դուք ունեք այդ սոցիալական կապիտալը, հա, դուք ունեք ծնող, դուք ունեք ընտանիք, ձեր եղբոր ընտանիքը, որ հասկանում են, որ ամեն կերպ ձեզ փորձում են օգնած լինել և ձեր թիկունքին են կանգնած, դա շատ կարևոր բան է, գնահատեք ու ուրախ եղեք, որ դա ունեք։ Իսկ ընտանիքին մենք ճանաչում ենք, որովհետև այն հոդվածը, որ Հրաչը նշեց ու վերնագիրը ինձ ևս անտարբեր չթողեց, երբ որ ես հերթական մի օր ընթերցում էի մամուլը էլեկտրոնային, և չգիտեմ նայենք կհիշի թե չէ, բայց մենք կապվեցինք իրեն հետ և սնունդով օգնեցինք, մենք էլի պատրաստական ենք և կշարունակենք օգնել և սնունդով և հագուստով երեխաներին։ Բացի նրանից, տիկին Արմինեի խոսքից ելնելով, ես կարծում եմ, որ շատ կարող ենք օգնել նաև երեխաներին, քանի որ նման բազմաշնոր երեխաներ են։ Կոնկրետ մեր կենտրոնում տարբեր հնարավորություններ ունենք և ձեռքի աշխատանքների խմբակ ու հենց մեր կենտրոնը գտնում է Քանաքեր Զեյթուն համայնքում, այսինքն երեխաները տեղաշարժվելու հետ կապված խնդիրել չեն կարող ունենալ, և ևս մի ավելի հետաքրքիր նոր ծրագիր ունենք, որը մեդիա լաբորատորիա է, այսպես ասած, կոչվում, որը հնարավորություն է տալիս երեխաներին արդիական տեխնոլոգիաների միջոցով սովորել նոր բաներ, անգլերենի իմացություն, համակարգիչ, նկարել իրենց ուզեցած, չգիտեմ, հետաքրքրությունները, ֆիլմեր պատրաստել, գուցե դա ինչ-որ ձև կօգնի երեխաները, հատկապես եթե նման բազմաշնորեն ու հետաքրքրություն ունեն, գուցե կօգնի որևէ կերպ հետագայում մասնագիտական կողմնորոշման առումով։ Ինձ թվում է լավագույնն է, ինչ կարելի է երեխաներին առաջարկել, որոնք պրպտող են և ցանկություն ունեն ավելին իմանալու։ Տիկին Կարինե, ուրախ եմ ձեզ ողջունելու, նախ և առաջ թույլ տվեք շնորհակալությունս հայտնել ձեզ որպես իսկական մարդ լինելու համար, դուք կամավոր եք կազմակերպությունում և գիտեմ շատ մեծ օգնություն եք խնամքի տեսքով կատարել մեր նախորդ հյուրերից, հերոսներից մեկի համար, տիկին Ալինային, որ իր մասին հիշատակեցինք այսօր, տղամարդկինը, մեր հերոստատիտողը հաստատ հիշում է այդ թողարկումը, դուք ինչ կասեք այս ընտանիքին հոգատար մարդ լինելով ընդամենը։ Ես ճիշտ ասած խորհուրդ կտայի Նարինեին, մի քիչ ինքը իրեն, իրենից ավելի շատ պահանջի, քան հասարակությունից։ Առաջինը, ինքը իր ամուր սխալը կրկնեց։ Եթե առաջին երեխայից հետո ամուսինը չէր կարողանում կամ լավ չէր օգնում երեխային իր ընտանիքը պահելու, ունեցավ երկրորդ երեխան, երրորդ երեխան, ինքը դեռ բավականին ջահելը, սխալը կրկնեց։ Այդ ընտանիքում կան երեք առողջ երիտասարդ, երկուկին և մի տղամարդ։ Եթե իրենք իրենց ուժերը համախմբեն, կարող են աշխատեն, ես կարող եմ, իրեն դուր չի գա, գուցե նստածներին էլ դուր չի գա, իրենք կարող են հիվանդ խնամել, լուսամուտներ լվանալ։ Մեզ մնում է ընդամենը օգնել այս մարդկանց այդ նույն կոչված աշխատանքները գտնել։ Ճիշտ է, առաջին հերթին ցանկություն պետք է լինի։ Հիմա այս հասարակական կազմակերպություններից ես կխնդրեի, որ երեխաների հետ հոգեբաններ աշխատեն, իրանց մեջ արժանապատվության զգացումը բարձր լինի, պատասխանատվության, որպեսզի նրանք մեր հասարակության մեջ արժանի մարդիկ լինեն։ Շնորհակալ եմ, տիկին Նարինե, այի առաջարկներին և ձեր… Դուք սխալվում եք, ես գնում եմ այդպես գործերի, ես որ իմ երեխան տվել եմ պարապելա ձեռքի աշխատանքները, այդ գումարը հալալ քրտինքով եմ վաստակել, հենց ձեր ասած պատուհաներ լվանալուց, ուրիշի հատակը լվանալուց, ուրիշի խալիները լվանալուց, ուրիշի ամաները լվանալուց, ես չեմ կանգնել, ես երբեք օգնություն չեմ ուզում, ինձ ոչ մի բան հարկավոր չի։ Դուք երևի շատ սխալ հասկացաք, ես չեմ եկել այսօր հաց ողորմություն խնդրելու, ես ինքս փառք ասու, 500 դրամով աշխատանքը ես էլի գնում աշխատում եմ, ուրիշ մարդ եթե կարող էր այդ աշխատանք դաժե չգնար աշխատել, բայց ես այսօր գնում եմ, ոչ էլ վատ եմ զգում, ոչ էր եսի մինչ։ Տանիքի վիճակը ծանրը, որ 21-րդ դարում մարդիկ ապրում են, սեփական անկողին չունեն։ Իմ խնդիրը դա է, ես հաց չեմ ուզում, ես ձեզանից, ես աշխատանք չեմ ուզում, փառք ասու, ես կարամ այսօր գնամ, մեկի տունը մաքրեմ, բերեմ հաց հառնեմ, բայց ես բնակարան չեմ կարա, որտեղ աշխատեմ, որ կարանամ ստեղծեմ, այդ բնակարանը կարողանամ համուտեմ, համ հավաքեմ, համ բնակարան առնեմ, դուք սխալ հասկացաք, ես օգնությունների
բանին չեմ կանգնած, որ ինձ սպասեմ, թե երևից, այո, ես իմ երեխեքին ասում եմ Աստված տալու է, որովհետև Աստված միշտ էր բացում է, փակ դռները երբեք չի թողում, միշտ բաց է լինում, ես իրանց չեմ ասում, դուք նստեք, ոչինչ մի արեք, սպասեք, թե օգնություններից գան, ոչ, դուք շատ սխալ եք մտածում, շատ սխալ եք խոսում, ես երբեք ոչինչ չեմ սպասել, ես միշտ իմ հնարքով, իմ չարչարվանքով ես հացը վաստակել եմ ու պահել եմ, ինձ ոչ մի բան է պետք չէ, որ կազմակերպությունները ինձ հաց տան, դուք հիմնական ես այս խնդիրը ես են էր, որ ուզենայի կառավարությունը օգներ, ես 21-րդ դարում, որ մենք ապրում ենք, ինձ գոնե երեխաները իրանց ամեն մեկ առանձին անկողինը ունենար, անկողինը, որ 21-րդ դարում ամեն ինչ հիմա, մարդիկ դաշը վերակենդանացնում են, մարդ չի մահանում, պահում են, իսկ իմ երեխեն անկողին չունի, ստեղ հացի խնդիրը չի գնում, ստեղ գնում ամենակարևորը, եթե աշխատանք լինի, այդ երեխաները ազատ կնեն, առողջ մեծանան, ֆիզիկապես առողջ լինեն, նրանք կաշխատեն, իրանց գոյությունը կպաշտպան, որ ոչ անկողին ենք ունեն, չորս հոգու մի կրավատի վրա քնում են, ախր մենակ այդ ձևի տանջանք ստացող ապրող մարդիկ են հաստան ուրիշի վիճակը, եթե այդ մարդիկ չեն քնել չորս հոգու մի անկողնու վրա, ինչքան էլ որ ասեն կողքից երևի չհավատա կամ էլ եսի ձեզ համար ուրիշ բան լինի, որքանով հասկացա ձեր հիմնական նպատակը բնակարանի խնդիրն է, բայց կարծում եմ ցավոք ինչպես Մարգարիտան նշեց, կացարանի խնդիրը բավականին համատարած խնդիր է և բավականին շատ ընտանիքներ կան, որոնք իրոք կանգնած են այդ խնդիրի առջև։ Մեր պետությունն էլ այդքան հարուստ չի, որպեսզի բոլոր ընտանիքներին տնով ապահովի։ Ուղղակի որքան էլ որ հարուստ չի, ժամանակի ընթացքում սոցիալական տներ են տարբեր մարզերում կառուցվում, ես կուզեմ դրան էլ ուշադրություն դարձնել, այնպես չի, որ բացարձակ անգործություն է նաև այդ ոլորտում։ Տիկին այն է, ասում եք, որ ձեր ընտանիքի երեխաները, ձեր զավակները, եղբոր զավակները, երբեք որպես այդպիսի նոր տարվա շունչը ամանորի տրամադրությունը չեն զգացել, դուք ամանորից մի քանի րոպե անց քնում եք, հա, կպատմեք ինչպես է լինում, ընդամենը հաշված օրեր են մնացել, մինչ 2012-ի գալուստը։ Դե որ աշխատում էի, կարողանում էի իր սրտի ուզած նվեր, էլի թաքցնեի բարձի տակ, որ կարողանա ինքը հույսով ապրեր, ինքը լավ զգար, որ ձմեր պապիկը իրան չի անտեսը, ու որ արդեն չէի կարողանում, ամանորն է շուտով գալիս էր, ասեց մաման, ձմեր պապիկին նամակ չեմ գրելու, ասի խի Աննա ջան, ասեց մաման, երևում է ձմեր պապիկը մեզանից խռովել, մեր տուն չի այցելում, ասի չէ, ինչ ես տես մտածում, դու գրի, անպայման ձմեր պապիկը կգա, չէ մամ ջան, ես զգում եմ, որ ձմեր պապիկը խռովել է, մեկ էր ինքն իրան մտածեց, ասում է, կարող ես տարի ինձ լավ չեմ պահ, ասում չէ, լավ ես պահե, չէ մամա, խռովել է հաստատ ձմեր պապիկը ու մեր տուն չի գա, ու ինքը զարկյանքը տենց էր մտածում, դե չէի կարողանում արդեն նվերը պատրաստել, որ դե ձմեր պապիկը միշտ էր մամաներն ու պապաներն են լինում, նվերները պատրաստում, արդեն որ իրանք մեծացան, հասկացան, էի մամ ջան, ասում է, գիտես, հիմա ենք նոր հասկանում, որ կարողանում էր այն ժամանակ նվերը էր առնում, դնում էր, հիմա որ չես կարողանում, գիտենք, քո հոգսը շատ ծանր էր, դժվար էր, բայց ամեն ինչի համար շնորհակալ ենք քեզ, մեզ համար ամեն ինչ էր արել ես, նենց որ ձմեր պապիկը կուզենա կգա մեր տուն, կուզենա չգա, արդեն դա մեր համար սովորություն է։ Շնորհակալ եմ գալու համար, շնորհակալ եմ ձեր հոգսերի մասին մեզ հետ կիսվելու ու մեր հեռուստադիտողին պատմելու համար, հուսով եմ, որ այս անգամ ձեր ընտանիքի համար իրականում ոչ այն լավ նոր տարի կլինի, սրանից հետո կլինի հետաքրքիր ու տարիներով լեցուն աշխատանք ու հնարավորություն ձեր երեխաների համար։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն այսօր էլ ավարտում է իր աշխատանքը։ Բարեկամներ, շատ շուտով ամանոր է և մենք բոլորս գավաթ ենք բարձրացնելու շնորհավորելու միմյանց 2012 թվականը։ Մի մոռացեք, որ մարդիկ ունեն, գավաթի մեջ պարունակություն չկա։ Եկեք լցնենք դա ու կիսվենք միասին։ Առողջություն, երջանիկ եղեք, մենք դեռ կհանդիպենք։ Դուք դիտում էիք Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն. Ciao, ciao, ciao.